Հարգելի պարոն նախագահ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ձեր առջև Հայկական համալսարանի քառասերունդ անդամներն են, շրջանավարտներ եւ ունկնդիրներ։ Հայկական համալսարանը ոչ ֆորմալ գիտական եւ կրթական հարթակ է, որ ստեղծվել է Հայկական նախագիծ կազմակերպության կողմից 2021 թվականին։ Մեր ունկնդիրները եւ շրջանավարտները Արցախյան առաջին հաղթական պատերազմի մասին շատ են լսել, բայց ունենալ այսպիսի հնարավորություն բառի բուն, փոխաբերական, փիլիսոփայական, այլաբանական եւ ուղիղ իմաստով առաջին ձեռքից այդ մասին լսելու դեռևս չէին ունեցել։ Շնորհակալություն, որ այդ հնարավորությունը տվեցիք։ Կխնդրեի ձեր թույլտվությամբ հետեւյալ ձևաչափն ու հերթականությունը որդեգրենք, խնդրելով ձեզ, որ հանդես գաք կարճ ներածական խոսքով, ելույթով, դասախոսությամբ, թե առհասարակ ինչպես հնարավոր դարձավ, ինչպես այն տարիներին էին ասում, 150 հազարանոց Ղարաբաղը հաղթեր 6 միլիոնանոց Ադրբեջանին, որից հետո ասպարեզը տրամադրենք մեր շրջանավարտներին եւ ունկնդիրներին իրենց տարատեսակ խոհուն հարցերի համար։ Բայց անունը դասախոսություն չդնենք, ես երբեք դասախոսությամբ չեմ զբաղվել, կունենամ ներածական խոսք իհարկե, եւ կփորձեմ այնուամենայնիվ Ղարաբաղյան շարժումը եւ առաջի հաղթանակած պատերազմը կապել հետագա պատերազմների հետ, միգուցե դա սենց ավելի հետաքրքիր կլինի համեմատության մեջ, թե ինչ առավելություններ ենք մենք ունեցել եւ ինչու ենք հաղթել, եւ հետո այդ ինչ առավելություններ կորցնելով մենք պարտվեցինք։ Միգուցե այս սխեմատիկ փորձեմ, ես չեմ չարաշահելու, այսպես ասենք, այս հանդիպման ժամանակը, փորձեմ դա սխեմատիկ ասել, հետո ավելի ինտերակտիվ տարբերակով ու փորձենք բացել այն ուղղությունները, այն ամեն ինչը, ինչը ավելի շատ ձեզ կհետաքրքրի, սենց ինտերակտիվ ուղղակի ձևաչափով։ Նայեք, մենք փաստորեն ունեցել ենք երեք պատերազմ։ Առաջի պատերազմը հաղթանակած պատերազմն է 91-94 թվականների, երկրորդը սովորաբար ասում ենք քառօրյա պատերազմ ապրիլյան 16 թվականը, որը ես կգնահատեի, այսպես ասենք, ոչ ոքի, մենք ունեցանք տարածքային որոշակի կորուստներ, ընդամենը 600-800 հեկտարի մասին էր խոսքը, բայց դիվանագիտական ձեռքբերումը եւս ակնհայտ էր։ Նույնիսկ ես կասեի ոչ ոքի, մի քիչ պլյուսով դուրս եկանք այդ պատերազմից եւ ունեցանք հաջորդ պատերազմը 20 թվականի, որը ուղղակի կորցրեցինք եւ իմ գնահատականով, իմ համոզմունքով շատ եւ շատ սուբյեկտիվ պատճառներով։ Հիմա ինչ առավելություն ենք մենք ունեցել առաջի պատերազմում։ Իսկապես 150 հազարանոց Ղարաբաղը, այն ժամանակ 7.5 միլիոնանոց Ադրբեջանը, եւ մենք հաղթեցինք։ Եւ զուգահեռաբար Հայաստանում էներգետիկ ճգնաժամ, բավական լուրջ պրոբլեմներ, այնուամենայնիվ մենք հաղթեցինք։ Նո կփորձեմ այսպես հիմնական կետերով ուղղակի բացատրություն այստեղ տալ։ Առաջինը, նայեք, մենք համոզված էինք Ղարաբաղում, որ Ադրբեջանի կազմում ղարաբաղցիք ապրելու ընդհանրապես հնարավորություն չեն ունենալ։ Սա էգզիստենցիալ խնդիր էր եւ այդ վտանգը, հատկապես Սումգայիթից հետո, այնպիսի առարկայական էր բոլորիս համար, որ միավորեց բոլոր ղարաբաղցիներին։ Մեկը մեկին սիրում ա, չի սիրում, կապ չուներ։ Ուղղակի այդ ընդհանուր վտանգը միացրեց ողջ ժողովրդին։ Սա երևի հիմնական գործոններից մեկն էր։ Բավական բարձր կազմակերպվածության մակարդակ։ Ղարաբաղում ընդհանրապես միգուցե սովետական դաստիարակություններ, բայց Ղարաբաղում եւ կրթվածության մակարդակն էր, եթե Ադրբեջանի հետ համեմատենք, շատ ավելի բարձր։ Մարդիկ, ոնց ասեմ, շատ ավելի կարգապահ էին ընդհանրապես բոլոր հարցերում։ Եւ այդ կարգապահությունը, կազմակերպվածությունը շեշտակի դեր խաղաց այն ժամանակ, երբ Սովետական Միությունը փլուզվում էր, երբ կոպիտ ասած ցենց բարդակը գրեթե բոլոր ոլորտներում էր տիրում, բայց մենք կարողացանք կազմակերպվել եւ կազմակերպվել բավական արդյունավետ։ Դրան գումարվում էր այն հանգամանքը, որ կար բավական սովետական միության կողմից պատրաստված մոբիլիզացիոն ռեսուրս, ղարաբաղցիք բոլորը գրեթե ծառայում էին մարտական ստորաբաժանումներում եւ զինվորական մասնագիտությունների ձեռքբերման խնդիր եւս չկա, ինչը շեշտակի տարբերում էր ընդհանրապես Ադրբեջանից, որտեղից շատ ավելի ցենց մեծ տոկոսով մարդիկ ծառայում էին այսպես կոչված ստրոյբատներում եւ այլ եւ այլ։ Սա եւս բավական մի խնդիր էր, որովհետեւ երբ մենք ձևավորում ենք Ղարաբաղում բանակը, զինվորական մասնագիտություններով օժտված մարդկանց պակաս գրեթե չենք ունեցել։ Ուղղակի մի շատ թեթև վերապատրաստում, շատ թեթև սենց միջամտություն եւ մարդիկ պատրաստ զինվորներ էին։ Եւ կար բավական լուրջ սպայական անձնակազմ, որոնք ուղղակի ղարաբաղցիների, որոնք եկել են Ղարաբաղ եւ իրենց փորձը ներդրել են արդեն զինվորական գործունեության մեջ։ Շատ կարևոր հանգամանք էր այն ժամանակ այն տեղեկատվությունը, որը գալիս էր Ղարաբաղից եւ Ղարաբաղյան շարժումից եւ հետո 91-94 թվականներին պատերազմից։ Եղել է ազնիվ լուսաբանում եւ հաջողությունների, եւ անհաջողությունների։ Սա ուղղակի ուզում եմ շեշտել։ Սա այն է, ինչ հետագայում ուղղակի բացակայում էր ընդհանրապես։ Ազնիվ լուսաբանով բան են կորցրել, հայտարարվում էր, ասվում էր եւ ոչ մեկի մտքով չէր անցնում, որ կարելի է ինչ-որ քարոզչական նպատակներով ասել մեկ այլ բան, քան հողի վրա ուղղակի իրականում կար։ Սա չափազանց կարևոր հանգամանք էր, որովհետեւ առանց դրան վստահություն բանակի, ժողովրդի միջև եւ իշխանության միջև ուղղակի հնարավոր չի կառուցել։ Մի շատ կարևոր հանգամանք, նայեք, բոլոր եւ հատկապես առաջի պատերազմի ժամանակ ադրբեջանցիք ունեցել են քանակական առավելություն բոլոր կոմպոնենտներով, բոլոր՝ մարդկային, ֆինանսական, զինտեխնիկա, զինամթերք։ Սովետական Միությունը սենց իր հիմնական պահուստները եւ զորամասերը ավելի խոշոր տեղաբաշխված էին Ադրբեջանում եւ Վրաստանում, եւ այդ ամենը ուղղակի փայ է հասել Ադրբեջանին։ Հայաստանում ընդհանրապես համարյա բան չկար։ Մի պահեստ կար զինամթերքի բավական փոքր Բալահովիտում, այն էլ հենց առաջի տարիներին հրդեհ է եղել եւ այդ ամբողջը ոչնչացել է։ Հիմա, բայց տարբերությունը նրա մեջ էր, որ մենք բոլոր կոմպոնենտներով ունեցել ենք որակական տարբերություն։ Կազմակերպվածություն, գիտելիքներ եւ այն մոբիլիզացիան, որը անհրաժեշտ էր ձևավորել։ Նայեք, եւս մեկ հանգամանք, որը մեր օգտին աշխատեց, դա այն անկայունությունն էր, որը եղել է Ադրբեջանում, անընդհատ իշխանափոխություն եւ հավի ձվի պատմությունն էր։ Պարտվում էին մարտերի ժամանակ, այդ պարտությունը բերում էր իշխանափոխության, իշխանափոխությունը բերում էր նոր պարտությունների, եւ այդ շրջապտույտը ուղղակի շարունակվում էր։ Պատկերացրեք, ես Ղարաբաղում լինելով, ես տեսել եմ քանի նախագահ, մի հատ հաշվեմ, Բադիրով, ղեկավար Ադրբեջանի, սկզբից Կենտկոմի առաջ քարտուղարներ էին, Բադիրով, Վեզիրով, Մութալիբով, Էլչիբեյ, արանքում մեկն էլ կար, պաշտոնակատար, եւ Ալիև։ 5 նախագահ ենք տեսել այդ ամբողջ ընթացքում Ադրբեջանում։ ուրեմն ներքին այդ այն անկայունությունը, իշխանափոխությունները, ամեն իշխանափոխությունը բերում էր լուրջ ցնցումների եւ հատկապես Սովետական Միությունը փլուզվելուց հետո ինստիտուցիոնալ կայացվածությունը ընդհանրապես չկար։ Եւ Հայաստանը նաեւ այդ առումով շատ ավելի արագ առաջ շարժվեց եւ այն ժամանակ Հայաստանում իշխանությունը շատ ավելի կայուն էր, կային ներքաղաքական պրոբլեմներ, բայց անհամեմատելի է այս վիճակը Ադրբեջանի հետ։ Եւ կրկնեմ, սա հավի ձվի պատմություն է, նույնիսկ դժվարանում եմ ասել, թե այն առաջնային պատճառը որն է։ Պարտությունները բերում էին իշխանափոխությունների, իշխանափոխությունները բերում էին նոր պարտությունների եւ այսպես շարունակ։ Հիմա տեղափոխվենք 16 թվական։ Քառօրյա պատերազմ։ Ինչն էր արդեն աշխատում մեր դեմ։ Կայունությունը Ադրբեջանում, Հեյդար Ալիևը կոնսոլիդացրեց իշխանությունը Ադրբեջանում, փոխանցեց իր որդուն եւ վիճակը բավական կայուն է։ Հայաստանում ներքին լարվածությունը որոշակի աստիճան արդեն ուներ։ Հայաստանում այն ժամանակ հայտնվել են բազմաթիվ NGO-ներ, որոնց ոնց որ հիմնական նպատակը այդ գլոբալիստական քարոզչությունն էր Հայաստանում, ազգային արժեքահամակարգի քայքայում, եւ հենց այդ ժամանակ արդեն զգացվում էր, որ այդ ձայնը իսկապես լսվում էր, որովհետեւ ակտիվ, երիտասարդ, կասեի նույնիսկ բանիմաց եւ բավական աղմկոտ մի շրջանակ էր ձևավորվել, եւ այդ շրջանակին շատ արդյունավետ սպասարկում են նաեւ սպասարկում էին բազմաթիվ լրատվամիջոցներ, որոնք ձևավորվել էին բավական լուրջ ֆինանսավորման արդյունքում։ Վերջերս միայն մենք իմացանք, թե ինչ գումարներ է USAID-ին ծախսել մեզ նման երկրներում, Հայաստանի նման երկրներում նման համակարգեր ստեղծելու եւ կայացնելու ուղղությամբ։ Նույնիսկ վերջերս մի շշմելու մի բան եղավ, երբ պարզվեց, որ հոլիվուդյան աստղերը հերթով որ գնում էին Ուկրաինա, այսպես ասենք, վճարովի հուզվելու համար։ Սա մի շշմելու բան է, բայց սա փաստ է։ Եւ այս համակարգը եւս բավական լուրջ դերակատարություն ունեցավ Հայաստանում եւ ներքաղաքական եւ ընդհանրապես ազգային միասնությունը քայքայելու ուղղությամբ։ Եւ ինչը աշխատեց եւս մեր դեմ, ադրբեջանական բանակը շատ ավելի մարտունակ էր, քան առաջի պատերազմի ժամանակ։ Ուրեմն իրենք հետևություններ արել էին եւ շատ հետևողական պատրաստվում էին հերթական պատերազմը։ Եւ առաջի անգամ ակնհայտ էր, որ անօդաչու սարքերը լուրջ դերակատարություն են ունենալու հետագա պատերազմների ժամանակ։ Սա պետք է շատ լուրջ ահազանգ լիներ, լուրջ փոփոխությունների համար նաև մեր պատկերացումների մեջ, թե ինչպիսին է կարող է լինել հաջորդ պատերազմը։ Բայց կրկնում եմ, որակական առումով հայկական բանակը մարտունակ էր եւ այդ քառօրյա պատերազմի ժամանակ այդ մարտունակությունը դրսևորվեց։ Կրկնում եմ, ահազանգ կար, պրոբլեմները արդեն երևում էին եւ սա նշանակում էր, որ պետք էր շատ ավելի այլ, այսպես ասենք, անկյան տակ նայել ներկա իրավիճակին եւ կտրուկ գործողությունների դիմել։ Ես գիտեմ, որ բավական լուրջ քայլեր փորձում էին ձեռնարկել, անում էին, բայց ամեն ինչ փոխվեց 18 թվականից հետո։ Հիմա, հա, որովհետև կրկնեմ, այստեղ ուղղակի մի քիչ որոշ փակագծեր բացեմ եւ հակաօդային պաշտպանության վերաբերյալ վերաբերմունքը եւ անօդաչու սարքերի եւ բանակի կառուցվածքի վերաբերյալ իսկապես լուրջ քայլեր ձեռնարկվում էին։ Առաջի գծի հագեցվածությունը, տարբեր սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս ուղղակի կանխարգելիչ միջոցառումների։ Հիմա ինչ մենք ունեցանք 20 թվականի հոկտեմբերից։ Հասարակությունը Հայաստանում բևեռվածությունը ուղղակի ֆանտաստիկ մակարդակի էր արդեն, բաժանված էր հասարակությունը սևերի, սպիտակների, հների, նորերի, թալանչիների, ոչ թալանչիների, եւ գիտեք, սա բան էր, եւ այս ամենը տարածվեց ոչ միայն քաղաքական, այսպես, մակարդակի վրա, այլ նաեւ ուղղակի պրոյեկցիա արվեց բանակի վրա։ Ահաբեկվում էր գեներալիտետը, եւ հանրային ընկալման մեջ այն ժամանակ գեներալները սկսեցին ընկալվել որպես ասենց բանակը թալանող, բանակով չզբաղվող մի շերտ, եւ ես նույնիսկ այն ժամանակ մի բան հասկացա, որ մարտական անցյալ ունեցող գեներալները հանրային վայրերում սկսել են ավելի շատ հայտնվել քաղաքացիական հագուստով։ Ոնց որ առաջ, եթե այդ զինվորական հագուստը հպարտության առարկա էր, մի պահ փորձում էին թաքցնել, ու սենց երևացող տեղերում չերևալ այդ հագուստով։ Սա բանակը քայքայելու, բանակը քանդելու գործիք էր։ Անում էր դա գիտակցաբար, թե ոչ գիտակցաբար, ես չգիտեմ։ Չեմ էլ ուզում գնահատական տալ տվյալ դեպքում, բայց սա փաստ էր։ Եթե փորձի որևէ մեկը ձեզանից ուսումնասիրել 18, 19, 20 թվականների մամուլը, դուք կտեսնեք, որ սա գերակա, այսպես, տեղեկատվական դաշտի հիմնական թեմաներից մեկն էր։ Եվ սա չէր կարող լուրջ ազդեցություն չթողնել բանակի վրա, որովհետև հրամանատարական կազմը ուղղակի ահաբեկվում էր ամեն օր տեղեկատվական դաշտում։ Սենց ասա, այն ժամանակ ընդհանրապես երկրում իրավիճակը բավական փոխվել է, կառավարման մոդելն էր փոխվել, եւ պոպուլիզմը իսկապես դառել էր բավական լուրջ գործոն գրեթե ամեն ինչում։ Եւ միգուցե, լավ, ես մեկ քայլ վերադառնամ, ես նշեցի, որ բանակում լուրջ փոփոխություններ էր պետք կապված այն դասերից, որոնք մենք պետք է քաղեինք քառօրյա պատերազմից։ 18 թվականից ուղղակի դա անտեսվել է, ոչ ոք չէր էլ հետաքրքրում, ուղղակի մի կողմ էր դրվել, եւ հիմնական բանակի բարեփոխումները դառել են ավելի շատ մեծ ուշադրություն, ես ասում եմ դա եւ այն ժամանակ ընդունված տերմին էր, կլուբնիչնի բարեփոխումները, որովհետեւ հիմնական տեղը, որտեղ այցելում էին պաշտոնյաները, դա ճաշարանն էր, սա շատ էր դուր գալիս ծնողներին, ում զավակները բանակում էին ծառայում, բայց մարդիկ չէին գնում պոլիգոններ, չէին ընդհանրապես հետաքրքրվում մարտական պատրաստվածությանը, այլ հիմնական թեման եղել է, թե զինվորին ոնց են կերակրում, կենցաղը ինչպիսինն է, ինչը լավ է, բայց բանակը դրա համար չի, բանակը մարտական եւ ամբողջ այդ ծախսերը պետք է ուղղեին մարտական պատրաստվածության վրա, այլ ոչ թե այլ նպատակների վրա։ Հիմա սա էր։ Եւ նայեք, ինչ է բանակը։ Ունի 2 տարվա ցիկլ։ 2 տարում դու զորակոչը գալիս է, այդ զորակոչին 5-6 ամիս պետք է պատրաստելու համար, 2 տարի հետո զորացրվում է։ 2 տարի մարտական պատրաստության հարցով չզբաղվես, դու այլևս բանակ չես ունենալու։ Ուղղակի բանակ չես ունենալու։ Կամ բանակի մարտունակությունը շեշտակի անկում է ապրելու։ Մոտավորապես այսպես էր վիճակը, որովհետև KPI-ը, եթե դրվում է, այսպես ճաշարանը, այլ ոչ թե պոլիգոնը, բոլոր սպայական կազմը, եւ սպայական կազմը փոխվեց այն ժամանակ, սկսում է զբաղվել ճաշարանով, այլ ոչ թե պոլիգոնով։ Եւ ունեցանք այն, ինչ ունեցանք։ Պատերազմը սկսելուց հետո ես երրորդ օրը Ղարաբաղում էի, երկու շաբաթ եղել եմ Ղարաբաղում եւ ասեմ իմ գնալուց հետո ուղղակի երկրորդ, երրորդ օրը ես դիմում էի եւ Բակո Սահակյանին եւ Արկադի Ղուկասյանին, որ հանդիպենք Արայիկ Հարությունյանի հետ։ Իմ հիմնական մեսեջը հետեւյալն էր. անել ամեն ինչ պատերազմը կաղնեցնելու համար, պատերազմի ամեն օրը բերելու ավելի մեծ պրոբլեմների, որովհետեւ պատրաստ չենք այս ձևով փոփոխված այս իրավիճակում հաղթանակ չեք ունենալ։ Այն ժամանակ Արայիկ Հարությունյանը ասաց, եթե ես հանդիպեմ Քոչարյանի հետ, Փաշինյանը ինձ կուտի։ Ուղղակի սենց բառացիորեն սա ինձ փոխանցել է Բակո Սահակյան։ Ունեցանք այն, ինչ ունեցանք Ղարաբաղում։ Հիմա այդ դրոնների դերակատարությունը բոլորը տեսնում եք Ուկրաինայում, ռուս-ուկրաինական կոնֆլիկտի մեջ ինչ դերակատարություն ունեն։ Բայց առաջի այսպես ծիծեռնակները երևացել են 16 թվականին, որից ուղղակի պետք էր շատ լուրջ հետևություններ անել, ոչ թե Սու-30-ներ, ասենց սելֆի Սուեր գնել, այլ պետք է ՌԵԲ համակարգեր, պետք էին ուղղակի շատ լուրջ ներդրումներ հակաօդային պաշտպանության մեջ։ Չարվեց դա։ Հիմա սրանք են հիմնական պատճառները, որ մենք ապրեցինք այդ էվոլյուցիան։ 91-94 թվական, 16 թվական, որը հետաքրքիր էր, որ շատ կարճ էր, բայց նախանշում էր տրենդը, եւ մենք այդ տրենդից ըստ էության հետևություն չարեցինք։ Ուրեմն հետեւյալ եզրակացության գամ. մենք այս ընթացքում սկսել ենք զիջել Ադրբեջանին ոչ միայն քանակական բոլոր գրեթե ցուցանիշներում, այլ սկսել ենք շեշտակի զիջել նաև որակական հարցերում, կապված մեր անվտանգային հարցերի հետ։ Ձեր կարծիքով, ինչի՞ շնորհիվ Արցախի բնակչությունն այն տարիներին պատրաստ եղավ ոչ միայն կռվել, այլ նաև կառուցել պետություն։ Շնորհակալություն։ Ընդհանրապես մտածել, թե պատերազմում կարելի է հաղթել միայն բանակ ունենալով, միամտություն է։ Եվ պրոբլեմներից մեկը նաև 20 թվականի 44 օրյա պատերազմի նաև նա էր, որ բանակը 1-2 շաբաթ պետք է, այսպես ասենք, զսպի առաջի հարվածը, բայց հետո ամբողջ պետությունը իր բոլոր մեխանիզմներով պետք է դառնա պատերազմի մաս, ինչը ըստ էության չկայացավ։ Եվ օրինակ այն ժամանակ ամենից մեծ սխալներից մեկը, որ սկսեցին ձևավորել ջոկատներ առաջնագիծ ուղարկելու համար, փոխանակ համալրել մոբռեսուրսով այն զորամասերը կայացած, որոնք առաջի գծում արդեն կռվում էին։ Ես այդպես էլ չեմ հասկացել այդ որոշման մոտիվացիան որն էր։ Իսկապես չեմ հասկացել։ Մենք մեր ամենից մեծ խնդիրը եղել է 92 թվականին ջոկատներից անցնել դեպի կանոնավոր բանակ եւ բավական բարդ գործընթաց էր, որովհետեւ մի հոգի գալիս էր 20-30 հոգանոց կամ 40-50 հոգանոց ջոկատի հրամանատար, ինքը դեմք էր, իսկապես դեմք էր, մի քիչ էլ ֆիդայական հագուստներ եւ այլ եւ այլ, հայրենասեր շատ իսկապես մարդիկ կային, բայց երբ որ դու ստեղծում ես կանոնավոր ջոկատ, ինքը դառնում է ընդամենը ամենից շատը վաշտի հրամանատար, ոչ ավել։ Եւ լինել մի առանձին ջոկատ, մի ինչ լավ հնչող անունով ջոկատի հրամանատար եւ լինել վաշտի հրամանատար, ոնց որ կարգավիճակների ընկալում այդպիսինն էր։ Ու սենց լուրջ բռունցք էր պետք եւ կամք շատ արագ այդ ջոկատներից վերափոխվել կանոնավոր բանակ։ Հիմա պետությունը հենց այն երաշխիքն է, առանց որի դու չես կարող դա անել։ Պետությունը այդ ֆունկցիան պետք է իր վրա վերցնի եւ այդ իրականացնի։ Ղարաբաղում դա ավելի շուտ կատարվեց, ավելի շուտ կատարվեց, քան եւ Ադրբեջանում, եւ Հայաստանում։ Եւ շատ օրգանիկ ձևով եւ ճիշտ ժամանակին այս ամեն ինչը տեղի ունեցավ նաեւ Հայաստան։ Ադրբեջանում այս պրոցեսները բավականաչափ ուշացել էին։ Եւ սա եւս մեր առավելությունն էր, ինչը մենք կապիտալիզացրեցինք ուղղակի շատ մեծ հաջողությամբ, հատկապես ասենց առաջի այդ պատերազմի ժամանակ։ Պարոն Քոչարյան, հարցս վերաբերում է 7 շրջաններին։ Հնարավոր էր արդյոք այդ 7 շրջանները պահել, չհամարելով դրանք բանակցությունների առարկա, փոխզիջման առարկա, եւ շարժվել մոտավորապես այն ուղղությամբ, ինչպես շարժվեց Ռուսաստանը Դոնեցկի ու Լուգանսկի շրջանները վերամիավորելու հարցում, այսինքն 7 շրջանները համարել Արցախի անբաժանելի մաս եւ դրանք մեկտեղ ճանաչել, Հայաստանի մեջ մտցնել եւ չսպասել աշխարհի ճանաչմանը կամ Ադրբեջանի ճանաչմանը։ Հիմա նայեք, եթե վերցնենք Ռուսաստանը, 150 միլիոն բնակչությամբ, աշխարհի ամենից հզոր բանակներից մեկը ունեցող երկիր, Ուկրաինան, ասում են 40, բայց իրականում այսօր բոլոր փորձագիտական գնահատականները մոտ 25 միլիոն բնակչություն։ Եւ Ռուսաստանը աշխարհի ամենից հզոր ատոմային պոտենցիալ ունեցող երկիրն է։ Հիմա եթե մենք այդքանը ունենայինք, իհարկե տենց կանենք։ Ուղղակի մի կասկածեք, իհարկե տենց կանենք։ Բայց այն ինչ որ դուք ասում եք, հենց մենք հայտարարում էինք այդպիսի մի տարբերակ, սա նշանակում է, որ այլևս բանակցելու թեմա չկա, դա Արցախ, Հայաստանը եւ վերջ, մոտարապես հետևանքները սա են լինելու։ Սա կլիներ ուղղակի արկածախնդրություն, որի հետևանքը կլիներ պարտություն։ Սա արվեց 20 թվականին, 19 թվականին։ Մենք լավ գիտակցում էինք, որ պատերազմը, երկարատև պատերազմը պրոբլեմային է մեզ համար։ Իսկապես պրոբլեմային է։ Դուք կամ պիտի այնպիսի դաշնակից ունենաք, այնպիսի հարաբերություններով, որը պատրաստ է այդ պատերազմի ժամանակ ամբողջությամբ կանգնել քո թիկունքում եւ մարդկային ռեսուրսով եւ ամեն ինչով եւ նյութական ռեսուրսներով։ Եթե դա չկա, ուրեմն դու պետք է շատ ավելի ճկուն լինես եւ փորձես բանակցային գործընթացով արդեն ստանալ այն, ինչը հնարավոր է ստանալ։ Մեր մոտեցումը սա է։ Դուք նայեք, կարող է մեր խելքը չի կտրել, սենց հայտարարեինք, ասեինք, «Սու, Ղարաբաղ Հայաստանը եւ վերջ»։ Կարող է, օրինակ, ես Ղարաբաղ նախագահ ընտրվելուց ինագուրացիան, սենց ցանկություն չեմ ունեցել ինագուրացիան անել Շուշիում։ Բայց չենք արել, չէ՞։ Մենք այն ժամանակ երբեք չենք փորձել նույնիսկ այնպես անել, որ Թուրքիային մասնակից սարքենք այս հարցին։ Միշտ փորձել ենք Թուրքիայի հետ շատ ավելի ճկուն էինք։ Ես հիշում եմ 20 թվականի ամռանը Տավուշում սահմանային այդ բանը մենք ինչ սարքեցինք, հայտարարություններ, որ թուրք-ադրբեջանական տանդեմին մենք հաղթեցինք, մեր բանակը ամենից հզոր բանակն է եւ այլ եւ այլ։ Մեր բանակը ավելի մարտունակ էր, քան Ադրբեջանի բանակը, բայց համեմատության եզրեր չկա պոտենցիալով թուրքական բանակի հետ։ Եւ դա սարքել Սարդարապատ, 72 հատ մարտական խաչ տալ Սարդարապատում սեպտեմբերին։ Սա ոնց որ էլի գրգռես անընդհատ, սենց Թուրքիային ասես՝ մի հատ միացեք Ադրբեջանի հետ, միացեք, այս հարցը լուծեք, այս հայերը մեզանից ինչ են ուզում։ Ու ես մինչև այսօր ես չեմ հասկանում, մի մարդ չի հայտնել, որ ասի չի կարելի, մի արեք դա։ Պարոն Քոչարյան, ձեր նախագահության տարիներին Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացի վերաբերյալ որ գործոնները եւ փաստաթղթերն են ունեցել առավել ազդեցիկ, ինչու ոչ նաև դրական ազդեցություն հօգուտ հայկական կողմի շահերի վրա, եւ անձամբ դուք որ փաստաթուղթն եք համարում առավել արդյունավետ, թույլ տվեք տվյալ պարագայում առանձնահատուկ նշել, խոսքը գնում է QST եւ Մադրիդյան սկզբունքների մասին, այսինքն եթե համեմատական անցկացնենք այս երկուսի միջեւ։ Իհարկե, առանցքային ես կհամարեի QST փաստաթուղթը, որտեւ ինքը չի ստորագրվել ըստ էության, բայց վերջնական տեսք ուներ վերջի պահին ուղղակի Հեյդար Ալիևը հրաժարվեց դա ստորագրելուց։ Բայց ինչ տվեց մեզ այդ փաստաթուղթը։ Առաջին անգամ ադրբեջանական կողմը ուղղակի համաձայնվեց, որ Ղարաբաղը կարող է լինել Հայաստանի մաս։ Սա շրջադարձային ինչ-որ մի բան էր։ Ես նույնիսկ երբ այ խոսակցությունը մեր մեջ եղավ, նույնիսկ մի երկու անգամ հարցրեցի, աս ես ճիշտ եմ հասկանում։ Ինչ դա մեզ տվեց, չստորագրվեց, բայց դրանից հետո նույնիսկ մադրիդյան սկզբունքները, որը ինքնորոշման իրավունքի լիարժեք ճանաչում էր, արդեն մենք դա ներկայացնում ենք որպես մեր կողմից մեծ զիջում։ Նայեք, մենք ընդամենը 2 տարի առաջ, 3 տարի առաջ մենք քննարկում էինք Ղարաբաղը Հայաստանին միացնելու տարբերակ։ Հիմա դուք ո՞նց եք պատկերացնում։ Վարդան Օսկանյանը այդ բանը գրպանում էր պահում միշտ։ Որտեղ ինչ բանակցում էր, ասում էր, նայեք, այս նույնիսկ այս տարբերակն էր։ Ո՞նց եք դուք պատկերացնում, մենք սրանից ինչքան կարող ենք հեռանալ։ Ինքը շատ լուրջ բան էր։ Իսկապես շրջադարձային էր այն տեսանկյունից, որ մենք ստացանք մեր բանակցային ասենց փաստարկների մեջ մի շատ լուրջ փաստարկ։ Եւ նույնիսկ կրկնեմ մադրիդյան սկզբունքները, որը մեզ համար ցանկալի լավ փաստաթուղթ էր, մենք դա ներկայացնում ենք որպես մեր կողմից բանակցային գործընթացում զիջում։ Մենք դա համարում ենք, մենք ասում ենք, սա փոխզիջումային այդ բոլոր բանակցությունները ենթադրում է փոխզիջումներ։ Մենք այդ չստորագրված փաստաթղթի մեջ ներառված դրույթները մենք արդեն ներկայացնում ենք որպես շատ շեշտակի զգայուն զիջում հայկական կողմից։ Եվ սա լուրջ բան գործիք էր մեր ձեռքին, շատ լուրջ։ Եվ ես համոզված եմ, որ հնարավոր էր ինչ որ արդյունքների գալ։ Իսկապես հնարավոր էր արդյունքների գալ։ Եվ վերջերս նաև շատ էին խոսում դրա մասին, 19 թվականին եղել է շատ հետաքրքիր առաջարկ, որը պետք էր ընդունել։ Ուղղակի մերժվեց, նույնիսկ հայկական կողմը չի էլ բանակցել։ Ուղղակի, սենց ասեմ, այն ինֆորմացիան նաև, որին ես եմ տիրապետում, հետո եմ ուղղակի իմացել, ուղղակի արհամարանքով։ Չենք հասկանում, էս ինչ եք ասում, ինչ բան եւ այլ եւ այլ։ Եւ դրանով նաև համանախագահողների մոտ հարց առաջացավ, որ հայկական կողմը ընդհանրապես պատրաստ չի որևէ կոնստրուկտիվ բանակցային գործընթացում մասնակցել։ Եվ սա շատ վատ բան էր, եւ կարծում եմ սա պատճառներից մեկն է, որ պատերազմը սկսվեց, ոչ ոք չդատապարտեց Ադրբեջանին, եւ պատերազմի ընթացքում ուղղակի միջազգային հանրությունը առանձնապես չարձագանքեց, որովհետեւ երբ որ բանակցային գործընթացը քո մեղքով, քո նախաձեռնությամբ խաթարվում է, դու նաև այդ հետևանքների այսպես պատասխանատվությունը պետք է կրես։ Եվ սա տրամաբանական է։ Հիմա նայեք ինչ է կատարվում Ուկրաինայում։ Զելենսկին բավական կտրուկ քայլեր է անում այս վերջի օրինակ 2 օր առաջ, մեկ շաբաթ առաջ, եւ Միացյալ Նահանգները, որոնք, այսպես ասենք, հիմնական այն երկիրն էր, որոնք այս պատերազմի ժամանակ իրենց միջամտությամբ, իրենց օգնությամբ Ուկրաինան դիմանում էր, հիմա այդ երկիրը այնպիսի հայտարարություններ է անում, որ շատ թանկ եւ ծանր է նստելու Ուկրաինայի վրա։ Եվ ստե ես որոշակի զուգահեռներ տեսնում եմ անպատասխանատվությամբ, սա մեկ, եւ երկրորդը, ուղղակի մարդիկ չեն հասկանում, թե ինչ են անում եւ ինչ հետևանքներ կարող են ունենալ, բայց այդ պահին հայրենասեր երևալու համար։ Հիշում եք, չէ՞, պատերազմի ժամանակ, որ ասում են, եթե ես առաջարկը ես ընդունեի, ինձ դավաճան կասեին։ Հոկտեմբերի 18-19։ Պատերազմը կանգնում էր։ Հայաստանի վարչապետը ասում է, եթե ես դա ընդունեի, ինձ կասեին դավաճան։ Լավ չի քեզ ասեին դավաճան, բայց այս հետևանքները մենք չունենայինք։ Քո դավաճան, այդ մեկը ասում են դավաճան։ Իրականում մեկը ասում են, չէ, որովհետեւ արդյունքները այդպիսինն է։ Լավ չէ, ժամանակ ասեին դավաճան, բայց այս վիճակը մենք չէինք ունենա։ Արդյոք այս պահին մենք ունենք հնարավորություն ընդդիմադիր դաշտը համախմբելու եւ համատեղ պայքարի դուրս գալու ներկա իրավիճակի դեմ։ Նայած մենք ինչ ենք հասկանում համախմբելու տակ, ինչ ենք հասկանում։ Եթե հասկանում ենք, թե ինչքան ընդդիմադիր կա, սաղին հավաքել, սենց ասել, սաղը միասին է, տենց չի լինելու։ Մենք մեզ չխաբենք։ Կոնկրետ նպատակի շուրջ, այո, ես տեսնում եմ, որ հնարավոր է համախմբել։ Հնարավոր է որոշակի պայմանավորություններ ունենալ տակտիկական առումով։ Բայց որ ասես սա սենց շատ տարբեր են, տեսնե, եւ մոտեցումների հարց կա, եւ անկալումների հարց կա, եւ անձնական հարաբերությունների հարց կա։ Մեկ նպատակի գնալ, խաղի կանոններ ֆիքսել, իրար հետ պայմանավորվել, իրատեսական եմ համարում։ Հաջողության հասնողները հետո կոալիցիա կազմեն, միասին աշխատեն, այո։ Սա այն դասական մոդելն է, որը ամենտեղ աշխատում է։ Եթե, օրինակ, ընտրությունների ինչ որ պահ է գալիս, այդ ընտրությունների ժամանակ դաշինքներ ձևավորել, այո։ Բայց մի դաշինք ձևավորել, որտեղ կարող են լինել 15 միավոր կամ 20 միավոր, ոչ, իրատեսական չի։ Չի աշխատելու դա։ Մենք մեզ չխաբենք։ Բարի ցանկությունները միշտ չի, որ աշխատող սենց բանաձև է, էլի։ Դուք նախկինում նշել եք, որ ձեր կառավարության ընթացքում կրթության ոլորտում եղել են թերացումներ։ Ըստ ձեզ, 90-ականների պատերազմի մասն է խոսքը, հետպատերազմյան կառավարման ընթացքում կրթությունից բացի այլ ոլորտներում եղել են թերացումներ, թե ոչ։ Եթե միայն կրթության ոլորտում են եղել թերացումները, կարող եք ավելի մանրամասնել, թե կոնկրետ ինչ թերացումների մասին է խոսքը։ Եթե այլ ոլորտներում նույնպես եղել են թերացումներ, կխնդրեի այդ մյուս թերացումների մասին էլ ավելի մանրամասնել։ Շնորհակալություն։ Ես չեմ կարող հիշեմ, ես հիշում եմ, որ այդ բանը ասել եմ կրթության ոլորտի վերաբերյալ, չեմ հիշում ինչ կոնտեքստի մեջ էր։ Նայեք, երևի չկա իշխանություն, որը կարող է ասել, որ իր իշխանության ժամանակ ամեն ինչ լավ էր։ Իհարկե չէ։ Ուղղակի տենց չի լինում։ Հատկապես, երբ որ ինչ որ մի քանի տարի անցնում է, հետադարձ հայացքով, տենց մի քիչ մարդ այլ կերպ է նայում այն ժամանակվա արդյունքների վրա։ Իհարկե եղել են թերացում, բայց պետք է գործը միշտ գնահատվի, դու ինչից ես սկսել, ուր ես հասցրել։ Եւ ամեն մի ղեկավար իր պաշտոնը թողնելուց ինքը պետք է հաշվետու լինի ոչ թե ասենց աբստրակտ, լավա թե վատա։ Ինքը ինչ վիճակում է ընդունել իշխանությունը եւ ինչ վիճակում է հանձնում իշխանությունը։ Նույնը վերաբերում է կրթական համակարգին։ Տվյալ դեպքում նախարարը ինչ վիճակում է ընդունել համակարգը եւ ինչ վիճակում է հանձնել։ Ես կարող եմ ասել, որ կրթության հիմնական բարեփոխումները արվել են հենց այդ ժամանակ, երբ որ այդ Բոլոնիան բաները մենք եւ օրենսդրության փոփոխություն եւ իրականացում, օրինակ դպրոցների կառավարման մոդելը։ Իմ ժամանակ ենք մտցրել այդ կառավարման մոդելի, ծնողների խորհուրդ եւ այլ եւ այլ, փորձել ենք կապը ստեղծել դպրոց, ծնողներ, մենք ըստ էության քիչ բան ենք հորինել։ Հիմնականում այն մոդելները կայացած երկրներում հաջողված մոդելները համաշխարհային բանկից այդ ռևյունները իրենց վերցնում էինք եւ փորձում էինք կիրառել։ Այդ երկրների հետ կապվում էինք։ Այդ երկրներից փորձագետներ էին գալիս մեր մոտ, օգնում էին օրենսդրությունը բարեկարգել եւ հետո իրականացնել։ Այդ ճանապարհին բազմաթիվ պրոբլեմներ կային, բայց կարևորը հիմա գնահատենք, ուղղությունը ճիշտ ենք վերցրել թե չէ։ Իմ տպավորությամբ ուղղությունը ճիշտ ենք վերցրել։ Թերություններ կային, այո։ Կրթության մեջ իմ համար մի քիչ դա ավելի հեշտ էր անել։ Ես ինքս որ կուսակցական չէի։ Ես հետևում էի, որ օրինակ դպրոցի կուսակցականացումը չլինի, որովհետև միշտ այդ ձգտումը կա։ Դպրոցը մի ժամանակ, օրինակ հատկապես գյուղական վայրերում դպրոցի տնօրենը այդ գյուղում լուրջ դեմք էր, որի ազդեցությունը տրամադրությունների վրա մեծ էր։ Սեն հիմա ինչ ենք ասում, ձեր սերունդը լավ գիտի, ինֆլուենսեր, չէ՞, ասում ենք սենց բաներով։ Այն ժամանակ այդ գյուղի մակարդակով դպրոցի տնօրենը լուրջ ինֆլուենսեր է։ սոցցանցեր հալա չկային, այդ Instagram-ներ եւ այլ, որ լավ սիրուն նկարվես, բան անես, բայց դպրոց տնօրեն, եթե մինտեղ փոքր քաղաքում հիվանդանոց կար, այդ բանը գլխավոր բժիշկ այդ հիվանդանոցի, իսկ ու կուսակցությունների մոտ այդ ձգտումը կար անպայման իրենց դիրքերը ուժեղացնելու համար այդ առանցքային ինֆլուենսերների այն ժամանակվա ներառել, կուսակցական դարձնել, համալսարանների ռեկտորներ։ Եւ ես մի բան եմ, մի ժամանակ ասեմ, հանրապետականներն էլ այդ ճանապարհի վրա սենց բավական ներդրում ունեցան, բայց սա բնական բան է, բնական ձգտում է կուսակցությունների կողմից։ Ես, քանի որ կուսակցական նախագահ չի, զսպում էի դա։ Իսկապես զսպում էի, որովհետեւ ինձ հետաքրքրություն, այդ հետաքրքրությունը չկար։ Օրինակ, տեղական ինքնակառավարման մարմինների, դուք տեսնում եք ինչ կարգի ուշադրություն են հիմա դարձնում։ Հանկարծ մինտեղ մեկ ուրիշ չընտրվի։ Օրինակ, իմ ժամանակ իմ համար մեկ էր։ Ես մարդկանց ասում էի, լսեք, այդ ժողովուրդը ում ուզում է, թող ընտրի։ Մեկը ում ընտրի, մեր հետ աշխատելու է։ Չի կարող համայնքապետը, հա, կարող անդիմադիր հայացքներ ունենա, Աստված իր հետ։ Բայց այդ համայնքապետը չի կարող հաջողվել որպես համայնքապետ, եթե իշխանությունների հետ նորմալ հարաբերություններ չպահի։ Մի թշնամացրեք, բան մի արեք։ Շատ են եղել դեպքեր, երբ որ բան ենք անում, այդ տեսանկյունից զսպում էի։ Հետո նայեք, իմ ժամանակ յուրահատկությունը նաև ինչ էր, մենք, ես ունեցել եմ երկրորդ հինգամյակը կոալիցիոն կառավարություն, առաջին հինգամյակը հայտարարված չէր, բայց փաստացի էլի կոալիցիոն կառավարություն էր։ Եւ այն ժամանակ հատուկ բան էինք անում, օրինակ նախարարը մի կուսակցությունից է, տեղակալը մեկ ուրիշ կուսակցությունից է, մյուս տեղակալը մեկ ուրիշ կուսակցությունից է։ Արդեն այդ մոդելի մեջ չի կարող նախարարը, եւ հա, քաղծառայության օրենքն ենք ընդունել, եւ ինքը չի կարա իր աշխատակազմը, նախարարը գալիս է, սա են փոխում է, տուն է ուղարկում, իր թայֆ են հավաքում։ Բայց թայֆայության դեմ պայքարի ամենից հզոր գործիքը եղել է քաղծառայության համակարգը։ Հետո քանդեցին այդ համակարգը, ուղղակի քանդեցին։ Բայց երբ որ դու ունես քաղծառայության համակարգ եւ նախարարության արիստավար այդ բյուրոկրատիա կոչեցյալը, Գերմանիայի ուժը այդ բյուրոկրատիայի մեջ է, գերմանական բյուրոկրատիայի մեջ է։ Հիմա ես փորձել եմ այդ բյուրոկրատիան ստեղծել, որը չպիտի լինի կուսակցականացված, կարող են կուսակցության անդամ լինել, բայց ինքը պաշտպանված է օրենքով։ Այդ բյուրոկրատիան, որ ստեղծում ես, նախարարը մի կուսակցության անդամ է, տեղակալը մեկ ուրիշ, մեկ ուրիշ, չեն կարա այդ նախարարությունը թայֆա սարքեն։ Չի լինի։ Եվ սա իմ կառավարման ժամանակվա այդ ամենից երևի հաջողությունների ամենից մեծ գրավականներից մեկը դա էր։ Եվ այդ խորհրդի ղեկավարը, քաղծառայության խորհրդի ղեկավարը, ուղղակի հաջող մարդ էր, ինքը պրինցիպիալ պահում էր։ Մենք այն ժամանակ դա ձևավորեցինք, հետո քանդվեց։ Համակարգը այսօր կարելի ասել գոյություն չունի։ Պարոն Քոչարյան, ինչ եք կարծում, ո՞րն էր այն հիմնական գործոնը կամ գործոնները, որոնք թույլ չտվեցին Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանություններին, ձեր իշխանություններին, Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի իշխանություններին կերտել այնպիսի ուժեղ պետություն, որը կդիմագրավեր Ադրբեջանին եւ 2020 թվականի աղետը չէր լինի, ամրագրելով 1994 թվականի մայիսի 12-ի արդյունքը։ Նայեք, ես ձեր հարցի ձևակերպման հետ համաձայն չեմ։ Նայեք, ես օրինակ նախագահ եմ եղել 10 տարի։ Այդ 10 տարվա ընթացքում դուք երբևէ լսել եք որևէ ասենց լկտի հայտարարություն Ադրբեջանի կողմից, ինչ որ քայլեր, որոնք կարող էին կասկած առաջացնել նաև մեր հանրության մոտ, որ մենք պաշտպանված չենք։ Ինչի բան եղել է։ Ես իմ մոտ այդ մտահոգությունը ընդհանրապես չկար։ Մենք մեր բանակի որակական հատկանիշներով մի գլուխ բարձր էինք Ադրբեջանից։ Մի տեղ ինչ որ մի անզգուշ բան էին անում, կրկնակի պատասխանը տալիս ենք։ Այդպես չի, որ մենք չենք ստեղծել այդ երկիրը։ Մենք ստեղծել ենք եւ ասեմ նաև ինձանից հետո եւս հատկապես անվտանգային հարցերի վրա ուշադրությունը մեծ էր։ Բայց ես ձեզ մոտավորապես բացատրեցի, թե ռուսերեն ասում են «ломать не строить», որ մի բան դու կարող ես կառուցել, երկար տարիներ, բայց կարող ես 1-2 տարում քանդել։ Նույնիսկ շինարարությունը, որ հին շենք են քանդում, ընդամենը մի բան է գալիս, մի ծանր սենց մի շար են կապում ցեպով, երկու անգամ խփում են, շենքը փլվում է։ Քանդելը միշտ հեշտ է։ Բանակի ցիկլում դու 2 տարի բանակով չզբաղվես, դու էլ բանակ չունես։ Կամ բանակը ունես կիսով չափ, այդ մի կեսի կեսով չափ։ Էս դրա համար ձևակերպման հետ ես համաձայն չեմ։ Հիմա անվտանգության հարցը ունի առաջինը, նույնիսկ ձևակերպումից մենք սկսենք։ Հիմա ինչ է ասում վարչապետը այս վերջերս։ Ասում է խաղաղությունը մեր անվտանգության գործիքը խաղաղությունն է։ Բառացիորեն խաղաղությունը դա անվտանգության պրոդուկտ է։ Ինքը ոնց կարա գործիք լինի։ То есть դու անվտանգության հարցերը լուծում ես այդ պրոդուկտը ստանալու համար։ Երբ որ ասում է խաղաղությունը գործիք է, ուրեմն այդ մարդիկ չեն հասկանում ֆունդամենտալ հարցեր։ Հիմա դուք երբեք չեք գնա, չէ, բժիշկի մոտ, որը չի հասկանում, այդ սկալպելը բանից չի ջոկում, էլի, չեք գնալու, չէ։ Բայց հիմա ամբողջ ժողովրդով ընտրել եք, ասենց նստել եք այդ մի ավտոբուսի մեջ եւ վարորդը քշել չգիտի։ Ոչ քշել գիտի, ոչ ուղղությունը գիտի, ոչ տորմոզի տեղը գիտի, ոչ էլ մյուսի տեղը գիտի, նստած տանում, գնում ենք, ուրա ենք անում։ Ես շատ եմ ուզում եւ ինձ համար հետեւյալ բանաձևը կասեի, ունենալ այնց ռոմանտիկ ժողովուրդ եւ շատ պրագմատիկ ղեկավար։ Այդ ինձ թվում է ամենից լավ բանը կլինի էլի այդ պրագմատիկ ղեկավարի եւ ռոմանտիկ ժողովրդի, որովհետեւ այդ ռոմանտիզմը բոլոր ազգերին է պետք։ Բայց երբ որ ղեկավարը պրագմատիզմի դաշտից դուրս է գալիս եւ ռոմանտիկ է դառնում, այդ ռոմանտիկ ժողովրդի գլխին փորձանք է բերում։ Օրինակ, վերցնենք նույն Ուկրաինան, այսօր ես մի երկու-երեք անգամ անդրադարձ ունեցա։ Անպատասխանատու ղեկավարը կարող է հսկայական, հետաքրքիր աշխարհագրություն, հսկայական ռեսուրսներ ունեցող երկիր ավիրի։ Ընդամենը Ուկրաինան կարող էր ասել, որ նեյտրալ, իմիջիալուց նեյտրալ երկրի ստատուսով ինքը կօգտվեր եւ Եվրոպայից, եւ Միացյալ Նահանգներից, եւ Ռուսաստանից։ Ասին չէ, մենք պիտի մտնենք ՆԱՏՕ։ Դե մտեք։ Ինչ ստացա։ Բայց դու ուղղակի արհամարհեցիր քո հարևան հսկայական հզոր երկրի անվտանգային շահերը։ Մի երկիր, որը կարող էր այսօր այն ամենից լավ, հետաքրքիր, բարգավաճող երկրներից մեկը լիներ։ Որ մարդ իր տեղը չի հայտնվում, մարդը փորձանք։ Վատ բժիշկը, վատ վիրաբուժը իր սեփական մեծ գերեզմանոց ունի։ Հիմա վատ քաղաքական գործիչը, վատ ղեկավարը ինքը պրոբլեմ չի իրեն համար, ինքը նորմալ է։ Ինքը պրոբլեմա մեզ բոլորիս համար։ Այս պատերազմը ինչ որ եղավ, չպետք է լիներ։ Այս պատերազմը հրահրվեց մեր կողմից, հայերի կողմից, հայկական իշխանության կողմից, այո։ Բանակցությունները ձախողեցին, անպատասխանատու, անպագորգոր հայտարարություններ արեցին, ամեն ինչ արեցին, որ Թուրքիան, Ադրբեջանը թիկունքում սենց ամբողջ բոյով կաղնի, եւ վերջում ստացանք սա։ Հիմա էլ պարզում է սա մեղավոր են։ Պարզում է այդ հանձնել են Ալմաթայի բանով 91 թվականին։ Հիմա էս է։ Դրա համար ձեր մի քիչ երկարացրեցի, որովհետեւ իսկապես ֆունդամենտալ հարց է։ Վերջի քվեարկություն ա եղել Ռուսաստան, հակառուսական ՄԱԿ-ում, հակառուսական մի բան, էլի մի բանաձև։ Միացյալ Նահանգները քվեարկել են դեմ, Հայաստանը քվեարկել է կողմ։ Հա լավ, դուք քո հիմար չեք։ Սկսում դուք իրականում էլի դուք քո հիմար չեք։ Ինչ եք ուզում, ձեր առևտրի 60% այսօր Ռուսաստանի հետ։ Ուղղակի 60%։ Իմ ժամանակ Եվրամիության հետ առևտուրը մեր մոտավորապես արտաքին առևտրի 22-24% էր։ Հիմա 6-7% ընդամենը։ Ռուսաստանի հետ առևտուրը այն ժամանակ 25% էր, հիմա 55-ից մինչև 60%։ Դուք չեք հասկանում, որ այս սենց մեկ սենց բանով դուք կարաք այնպիսի պրոբլեմներ ունենաք, որ տակից դուրս չեք գալու։ Լավ, դու սոված չես մնալու քո ընտանիքի հետ։ Բայց էս սա գյուղատնտեսությունդ ինչ անելու, այս ժողովուրդը ինչ անելու։ Այդքան այդ չափի անպատասխանատու լինելը, ոչ շշմեցնում է ինձ, անկեղծ ասեմ։ Նայեք, անվտանգության երաշխիքները Ղարաբաղի ոչ թե անվտանգության գոտի։ Հիմա մենք չեմ կարծում, որ իրատեսական անվտանգության գոտու մասին խոսալ, բայց անվտանգային երաշխիքները նշանակում է ՄԱԿ-ի ռեզոլյուցիա, ներկայացուցիչներ, որոշակի ավտոնոմ կարգավիճակ, որը երաշխավորված կլինի միջազգային պայմանագրերով, միջազգային դիտորդական առաքելությամբ։ Ես սա եմ տեսնում, բայց տենց անվտանգության գոտի բան դժվար է պատկերացնել եւ իրատեսական չի։ Հիմա կարելի է այդ հարցը դնել, բայց իրատեսական պատկերը իմ կարծիքով դա որոշակի անվտանգային երաշխիքներն են։ Երաշխիքները նշանակում է նաև ներկայություն, որոշակի այդ ներկայությունը ինչքան մեծ, այնքան լավ, եւ սա ուղղակի բանակցային գործընթացից է կախված, թե դու ինչի ես հասնում։ Առաջինը դու այդ նպատակը դնում ես, թե չէ։ Հայաստանի Հանրապետությունը այդ նպատակը չի դնում։ Հայաստանը ինչ է արել։ Հայաստանը, սա էլ մի բան է ինձ համար, գիտեք, դուք պատկերացրեք, ռուսական զորքը այնտեղ կանգնած 2000 հոգի անվտանգություն են ապահովում եւ ված չէին անում իրենց ֆունկցիաները, ասեմ, մինչեւ մի պահ։ Եւ այդ ընթացքում Հայաստանի ղեկավարը գնում է Պրահա եւ ասում է՝ ընդունում եմ Ադրբեջանի կազմը։ Ռուսները չել բանակցում, տեղակ էլ չի պահում։ Սենց ոնց որ, հենց կոպիտ ասած, հասկանում եք, դուք լուրջ մտածում եք, որ Ռուսաստանը այն երկիրն է, ում հետ կարելի է այդպես վարվել։ Ասում, այդպես չի լինում միջազգային հարաբերությունները։ Հասկանում եք, այդպես ուղղակի չի լինում։ Ու ըստ էության իրենք ինչ, դրանով Ռուսաստանի որպես միջնորդ, այդ միջնորդի աթոռը տակից վերցրել են։ Ասում են, են դուք, են Ղարաբաղը, են Ադրբեջանը, գնացեք իրար հետ բանակցեք։ Ըստ էության։ Ադրբեջանը ասում է, բայց դու միջնորդ ես մեր ու Հայաստանի միջև։ Կարող Ղարաբաղը հիմա դուք եք ներկայացնում։ Այդ հիմա դա չունի Ռուսաստանը։ Ռուսաստանի տակից միջնորդի աթոռը ուղղակի հանել են, հետո էլ պահանջում են, ասում են, խի ինչ ես արել, խի ինչ ես արել։ Այդ կարգի սխալները ուղղակի այն սխալներն են, որոնց համար չափազանց թանկ գին ես տալիս։ Երևակայենք, ինչպես ուսանողս ասաց, գործ ունենք ազգային իշխանությունների հետ եւ մոդելավորենք այդ իրավիճակը ձեր վճռորոշ դերակատարությամբ, ձայնով, եթե անալոգիան տանենք բոլշևիկների հետ, առաջինը հողի մասին դեկրետ, խաղաղության մասին դեկրետ, դուք ամենաառաջին քայլով ինչ եք տեսնում, որ իրոք ամենաառաջնահերթ պետք է լծվել դրան, հատկապես հաշվի առնելով, որ Ադրբեջանում ու Թուրքիայում առանձնապես մեծ ուրախությամբ չեն ընդունելու այդ ազգային իշխանափոխությունը Հայաստանում։ Ուրեմն առաջին հարցս ապագային միտված ու խիստ այսպես ստրատեգիկ, պրագմատիկ մակարդակում ինչը պիտի լինի առաջին քայլը, իսկ երկրորդ հարցը արդեն անցյալից եւ փոքր ավելի հուզական, Արցախյան առաջին հաղթական պատերազմի դերակատարներից, հրամանատարներից, որոնք վաղուց արդեն մեզ հետ չեն, լքել են այս աշխարհը, ում եք ամենահաճախը հիշում կամ կարոտում։ Մոնտեին, վերջից սկսեմ։ Շատ հետաքրքիր կերպար է եւ ցավով պետք է ասեմ, երևի մոտավորապես 1.5-2 տարի է Մոնթեի մասին ոչ ոք չի խոսում։ Գիտեք ինչու։ Որովհետեւ այն բանը, լրատվամիջոցը, որը փորձի Մոնթեի նկարը ցույց տալ, Մոնթեի մասին խոսալ, փակում են։ Եվ այս իշխանությունը ոչինչ չարեց, որ այդ մոտեցումը ուղղակի փոխի, կարող էր անել։ Որովհետև ազգային այդպիսի կերպար, ազգային հերոս պետք է չի։ Հիմա մի սերունդ անցնի, ոչ մեկը չի հիշելու, որ Մոնտե գոյություն ուներ։ Պատմաբաններն են ինչ-որ իմանալու։ Բայց ամենից վառ, հետաքրքիր, իր ամեն ինչով, էլի, ահավոր ռոմանտիկ, շատ շատ ռոմանտիկ էր, բայց շատ սենց ուտվող հետաքրքիր կերպար էր։ Ամենից շատը երևի ավելի շատ սենց իրեն հատուկ առանձնացնեի եւ կրկնեմ, չեն խոսում դրա մասին։ Երբ որ ասում ես, ասում եմ, ինչ անենք, որ հենց բան անենք Մոնտեի մասին, ալիքը Facebook բան մա, սա բան են, մանջատում են։ Ադրբեջանը ինչ որ դիմել է, ասել է ահաբեկիչ է եւ վերջ, եւ Հայաստանը ոչինչ չի արել էսա 2 տարուց ավել արդեն, որ այդ բանը փոխի եւ հնարավոր էր դա անել։ Հիմա ինչ վերաբերում է առաջի քայլերը։ Նայեք, մենք բավական բարդ տարածաշրջանում ենք ապրում եւ ես ուղղակի համոզված եմ, որ այս տարածաշրջանում կամ դու պետք է գործոն լինես, կամ բրիտանացիք լավ բան են ասում, եթե դու սեղանի շուրջ չես, ուրեմն դու մենյուի մեջ ես։ Հիմա կամ մենյուում ենք լինելու, կամ մենք ֆակտոր պիտի լինենք։ Գործոն լինելու համար մենք պետք է ունենանք մարտունակ բանակ։ Հիմա այդ մարտունակ բանակ ունենալու համար նաև մենք պետք է ունենանք ռազմաքաղաքական դաշնակիցներ։ Մենք այն երկիրը Չինաստանը չենք եւ Ռուսաստանը չենք։ Այս հարցերը պետք է շատ արագ վերականգնվեն։ Եթե մենք սա չվերականգնեցինք, մենք, ասեմ, մենք մենյուի մեջ ենք լինելու այս տարածաշրջանում եւ յուրաքանչյուր անկայուն իրավիճակ այս տարածաշրջանում մեզ համար մեծ ռիսկեր է ստեղծելու, շատ մեծ ռիսկեր է ստեղծելու եւ գայթակղությունը Ադրբեջանի համար շատ մեծ է լինելու։ Այս միակ Սյունիքը վերցնենք եւ վտանգը կա եւ Սյունիքի հետ կապված, եւ Սևանի մի կտորի հետ կապված։ Մենք սա ենք ուզում։ Ընտրությունների ժամանակ 21 թվականին ինձ շատ էին հարցնում, բայց քանի տարի է պետք բանակը վերականգնելու համար։ Ես ասում եմ 3-5 տարի։ Արդեն 4-ը անցել է։ Ինչ որ բան արվում է, չեմ տեսնում։ Չեմ տեսնում։ Երբ որ ինձ ասում են, որ Հնդկաստանից բան են առնում, հրետանի են առնում կամ ինչ որ հրթիռ են առնում, իմ մոտ հարց է առաջանում, հետո ոնց ես զինամթերքով դա ապահովել։ Եվ բան են առնում, որը չեն կարողանում բերել։ Ոնց։ Մի բան ստեղից, մի բան մի տեղից, մի բան մի ուրիշ տեղից ու ամենից հետաքրքիրը գիտեք ինչն է։ Եթե հիշում եք, սենց հրապարակային մեղադրում էին, որ 80-ական թվերի զենքերով էին կռվում։ Ուկրաինայի պատերազմին նայեք։ 60-ական թվերի, 70-ական թվերի, 80-ական թվերի զենքերը ամենից հուսալի զենքերն են, ըստ էության։ Եվ այն ինչ որ մենք նայեք, այս պատերազմի ժամանակ մենք պարտվեցինք բաներով, այս բայրակտարներին։ Ուկրաինայում նույն ՊՎՕ-ի հնարավորություններով ռուսական երկու շաբաթում բոլոր բայրակտարները խփեցին, վերացան։ Բայրակտարի մասին մենակ լսել ենք պատերազմի առաջի 2-3 շաբաթվա ընթացքում, որտեւ մեծ էր, ռադարները բռնում էին, այդ փոքրերը չեն բռնում ռադարները, բայց դա մեծ էր, ռադարները բռնում էին, դանդաղաշարժ 150, 160 կիլոմետր/ժ, սենց միշեն էր ՊՎՕ-ի համար։ Այդ ոնց եղավ, խի այդպես եղավ։ Մենք պետք է առաջի երկու շաբաթում բայրակտարների հարցը լուծեինք եւ ավարտեինք։ Ոնց եղավ։ Այ պատճառներից մեկը նա է, որ ասում է, որտեղ բանակը կլուբնիչնի ռեֆորմների պրոցեսի մեջ էր։ Ուրեմն այդ ՊՎՕ-ն չաշխատեց, խի չաշխատեց։ Խի ամբողջ օդը չփակեցին, որովհետև ՊՎՕ-ի պատվերը, որ պետք է բերեին, այդ պատվերը փոխել են, առել են ՍՈՒ-եր, որոնք ընդհանրապես չեն օգտագործել, բայց լավ սելֆիներ են արել այդ ՍՈՒ-երի ֆոնի վրա։ Հիմա սա պետք է սրա մասին խոսալ, թե պետք չի։ Հիմա գնում են բան 155 միլիմետրանոց հրետանիներ։ 155-ի այդ կալիբրը, սենց ասեմ, ուղղակի դուք մտեք մի հատ Google արեք կամ Chat GPT-ով մի հատ հարցրեք, թե ինչ արժի մի հատ բանը։ Մի հատ սնարյադը ինչ արժի։ 4-5 հազար դոլար։ Մի պահ գինը թռել էր այս պատերազմի համար, թռել էր մինչև 7-8 հազար։ Ամենից էժանը ասես 3000։ Դուք ոնց եք պատկերացնում, այդ ինչքան պիտի բերեք եւ հետո այդ ոնց պիտի բերեք։ Ձևն էլ չկա բերելու։ Ուրեմն բաներ կա, որ անում են մարդիկ։ Մեկ-մեկ քեզ հարց ես տալիս։ Այս մարդիկ ընդհանրապես մտածում են, թե այդ մտածելու ընդունակությունը չունեն։ Հետո ոնց եք այդ հարցերը լուծելու։ Մի բան Ինդիայից, մի բան Ֆրանսիայից, ինչ որ մի անկեղծ ասած չեմ հասկանում։ Դրա սպասարկումը ով ա լինելու։ Ուկրաինայի պատերազմը ցույց ա տվել, որ այդ Ցեզար կոչեցյալը, որը Ֆրանսիային պատվիրել են, լավ հրետանի է, չափազանց նուրբ։ Մարտական այդ վիճակում վերանորոգել հնարավոր չէ։ Հենց մի քիչ շարքից դուրս է գալիս, տանում են չգիտես ուր, վերանորոգման համար բերում։ Այդ բազան դուք ստեղծում եք, թե չեք ստեղծում։ Չեն ստեղծում։ Այս ինչ որ մի բյուջե կա, այդ բյուջեն երևի պիտի ծախսեն, թե ինչ են ծախսում, ով առնում, ոնց առնում, ես հիմա հարցը հետևյալն է. մարտունակ բանակ, ռազմաքաղաքական դաշնակիցներ, որոնց հետ հարաբերությունները ուղղակի պետք է վերանորոգել, եւ իհարկե տնտեսական զարգացության բանը։ Մենք ինձ մտահոգում է, որ այս վերջի տարիների ընթացքում ընդհանրապես ներդրում չկա Հայաստանում։ Օտարերկրյա ներդրում գրեթե չկա։ Ինչու ասա, խի է այսպես։ Լիքը բաներ են բացել, ինչ որ գործարաններ, ոչ մեկը չաշխատեց։ Պարզվեց, որ գործարան էլ չի եղել, ուղղակի PR նկարվելու համար ինչ որ բան էին բացում, ոչ մի բան չաշխատեց։ Հիմա կամ մենք դառնում ենք զուտ սպասարկող երկիր, սպասարկման ոլորտ, այդ սպասարկման ոլորտն էլ մի լիմիտ ունի, դու ծով չունես, բան չունես, այդ լիմիտը ինչ որ դու այդ հագեցնում ես այդ լիմիտը եւ արդյունաբերությունը որևէ տեղ, որևէ մի քայլ չի արվել արդյունաբերական ինչ որ հնարավորությունների զարգացման համար։ Հիմա իմ բանը սա է, սա պիտի փոխվի, ես նույնիսկ չեմ կարող ասել ցենց առաջի քայլը որը պիտի լինի։ Առաջի քայլը անվտանգության հարցն է։ Եթե դու անվտանգության հարցը չես լուծում, բոլոր մյուս հարցերը ռիսկային են դառնում։ Մոտավորապես երևի սա։ Ձեզ շատ շնորհակալություն, եւ եթե առարկություններ չունեք, ոնց որ այդ after party կոչվածին արդեն անցնենք, գրքերի մակագրություն, խմբակային լուսանկար։ Ձեզ շնորհակալություն այս երեկոյի համար, հետաքրքիր հարցերի համար։